Ցավոք սա դիտཔ է արձանագրել, որ նախորդ 5 տարիների ընթացքում գործող ավականու քարավարման ժամանակաշրջանում ժաման ժաման ըստ էության հնարավոր չեղավ լուծել փողոցային արյտերիա հարցը եւ շատ ու շատ հարցեր չլուծել։ Նաեւ այսօրվա իմ կողմից արձարծված հարցը հաղթանակ հա թղամասի 100 լավոր բնակիշների սեփականության իրավունքի խնդիրները չեն լուծվել։ Եվ հիմա հայտնվել են նոր նախընտրական, ովեմն Թոուբոուշեմին, հայտնվել են նոր քաղաքապետի Թելքնացու նոր քաղաքական ինչ որ հայտարարություններով, հավակներով 5 տարի իշխանության էիք։ Լուծեիք էի, այդ հարցը, հաստանակ քաղամասի խնդիրները լուծեիք։ Ընդ որում այդ խնդիրներին ես ծանոթ եմ դերևս որպես իրավապահ, որպես փաստաբան, ես 2017 թվականից եմ խորամուղել այդ խնդիրների լուծմանը եւ որոշակի հաջողություն արձանագրել ենք այդ առումով։ Բայց ինձ համար իսկապես մտահոգիչ է որ 5 տարի կննելուց եւ ոչ մի բան չանելուց հետո այսոր հանկարծ հայտնվել են մարդիկ, ովքեր ասում են այ որ դուք ունենanak հնարավորություն մենք նորից վերընտրվեն քաղաքային իշխանություն ձեռորեն կամ Տիգրան Ավինյանը եթե դառնա քաղաքապետ այդ խնդիրները գլուցի։ Տիգրան Ավինյանը միինչեւ քաղաքապետ ընտրվել է կամ դրա մասին մտածել է 2-3 տարի աշխատել է ես երկրում փող վարչապետ։ Տեղիak չէ հաղթանակ թալամասի խնդիրներից դպարտատիվ պետք է քաղաքապետ ընտրվի նոր լուծել հաղթանակ թաղամասի խնդիրները կամ Երևանի հوزող մնացած առքանձինները կամ հանրապետության հوزող մնացած այդ խնդիրները 5 տարի ունեի լեգիտիմ հնարավորություն այս խնդիրը լուծել ինչի մասին է խոսքը հիմա Ինչ բարոյական իրավունք ունեք դուք եւս հավակնելու քաղաքը կառավարելու երբ որ 5-ը տարի քաղաքում ձեր իշխանությունն է եղել։ Ընդ որում հենց դեր ժամանակ եկեք խոսենք բավականին շատ ձեր կողմից տրված նախընտրական ծախսումների մասին, որ դուք չեք լուծել այդ խնդիրները։ Դուք չեք կարգավորել այս ծախսումները, չեք իրականացել։ Հիմա ի՞նչ բարոյական իրավունք ունեք նորից հավակնում վերընտրվել եւ ողջ ձեր ձեռքում Երևան քաղաքում իշխանությունը ու միհատել մարդկաստ տալիս եք ծախսումներ։ Լուծեիք Ամենից ձեր ձերքին է եղել։ Նախ դուք պետք է մի հատ հաշվետվություն ներկայացնեք ժողովրդին, թե ինչ պատճառով եք ցախողել նախորդ տարիների ձեր դրված նախընտրական խոստումները եւ ինչ, ո, ինչ կա, որ ինք երաշխիքա, որ դուք հերթական անգամ ձեր նախընտրական խոստումները չեք կատարի կամ չեք տապալի, ո՞րն է երաշխիքը։ Ճիշտ հակառակը կամ մեծ վստահություն Եվ հավomosվածություն, որ դուք ընդհանրապես չեք կատարի կամ չեք կատարելու ձեր նախնդրական խոստումները։ Եվ ընդհանրապես, սքաղակապետի ընդունությունների հետ կապված հարգելի բարեկամներ, ես մի անգամ իհարկե ին Facebook-յան էջով անդրադարձել եմ այս խնդրին։ Հիմա անկեցեմ ասում, էլ ես ես գործող իշխանության ընդդիմումը հատկապես Նիկոլ Փաշինյանին եմ դիմում այս հարցով, էլի։ Մի անգամից նշանակեի Կավինյանի քաղաքապետ բաժնեիք, էլի, այս թիթիզույտ բաների հետևից է կանգը ժողովրդավարություն, ավական ու արտեր, ոչ դեր, ավական քաղաքապետի հրաժարական կամ, չգիտեմ, ժողովրդավարական մրցակցային ընտրություներ, կուսակցությունների առաջադրում Որտեղ հիմա ամբողջ տեղեկատվական դաշտը զբաղված է Տիգրան Ավինյանի գովաբանելով նրա կոորդիներությունը ցույցադրելով Տիգրան Ավինյանը դուրս է գալիս աշխատասենյակից լուսանկարը հանվում տեսանկարը հանվում եւ արդուկը միացում է Տիգրան Ավինյանն է խոսում սառնարանի դուռը բացում է Տիգրան Ավինյանն է խոսում որտեղ ես չեմ հասկանում իսկ ես հորդորում եմ ձեզ եւ որպես հայաստանի հանրապետության քաղաքացի պահանջում եմ որ դուք դատարեստը մեկ դերասանի այս թատրոնը եւ հնարավորություն ստեղծեք որ նորմալ մրցակցային ընտրություններ տեղի ունենան եւ ժողովուրդը կարողանա իրական մրցակցային ընտրությունների արդյունքը մի վստահության կմենտա այն քաղաքական ուժին որտեղ սիրելի Երևանցիներ եւ սիրելի բարեկամներ ես ցանկանում եմ ձեզ ասել որ Երևանի ընտրությունները ԺԿՊ-ի ընտրություններ չեն վերելակ վերակառուցողի ընդդրություններ չեն Երևան քաղաքի ավականու ընդդրությունները դրանք ասֆալտ փրողի ընդդրություններ չեն դրանք առաջին հերթին քաղաքական ընդդրություններ են որոնց մայ, որոնց մասնակցում են քաղաքական ուժերը քաղաքական թիմերը եթե այդպես ի՞նչը լիներ քաղաքական կուսակցություններով առաջադրումներ տեղի ունենա ինչ որ միաշք լավ մասնակեդի գբերեն, ասենք Երևան քաղաքի տարբեր հիմնարկներում վստահ են կամ բազմաթիվ պրոֆեսիոնալ աշխատակիցներ, որոնք պատկերացում ունեն Երևան քաղաքի կառավարումից կամ Երևանի հիմնախնդիներից մեկին beren կնշանակեն քաղաքապետ։ Եթե ᱥամանադիրը կամ օրենսդիրը ժամանակին այսպեսի իրավակարգավորումը ցանանել, որ Երևան քաղաքում տեղական ինքնակառավարումն եւ քաղաքական բոլոր երկրներումները այդպես Քաղաքական ուժերն են առաջադրում եւ մաստակում Երևանի ավականո զեվավորմանը եւ իրենքն առաջադրում ըստերության Երևանի քաղաքապետին բնականաբար կարեւորվել է քաղաքական ուժերի ներգրավումը այս գործընթացին հետեւաբար ես խնդրում եմ եւ ես ակնկալում եմ որ այս ընտրությունների ժամանակ քաղաքական բոլոր թիմերը որոնք հավակնություն դրսեւորեն մաստակցելու Երևանի ավականո ընտրություններին քաղաքական լեքսիպքոմ beren ավականո ընտրությունների ժամանակ որ ըստի հասկանանք թե քաղաքական կա թիմը ինչ-որ պատկերացում ունի Երևան քաղաքի կառավարման գործընթացում կառավարման ինչ-որ փիլիսոփայությունը ինքը առաջ բերելու եւ ինչպես է տեսնում ու հայաստանի 1/3-ի կառավարման գործընթացը հակառակ պարագայում մենք իսկապես Գ, ականատես ենք լինելու մի իրավիճակի որ ես կգամ կկառոցեմ 5 հատ վերելակ եւ մյուսը կկառոցի 5 հատ փաթուհան եւ անջամ։ Ընդհանուր առմամբ քաղաքի կառավարման փիլիսոփայությունը պետք հասկանալ լինել։ Մենք պետք է հասկանանք, թե 5 տարի հետո հաջորդ Երևանի հաջորդ ավականին ինչպիսի քաղաք է ժառանգելու այս ընտրությունների արդյունքներով Երևանի ավական զեվավորած քաղաքական ուժից։